Այդ երեխեքը չգիտեն թե ուր են այդ երեխեքը։ Սենց են անում 20 տարի բայց պապես դան վեկան են տանեն։ Պտի սենց վեկան են սենց զենքեր, այս էս աղը մոտ էս։ Տակ այդ են չի լինի։ Պտի ես որ հարցի պատասխան տան։ Չեր սո սաղին մորթելու եմ։ Հերիք եղա բոլ եղավ։ 15-ին ասել վերջի պատասխանը կնի, ես եկել եմ 12-ին։ Այն օր ուր պատոր ասես երկու շաբթի ուր ա։ Ասեք դուրս կգան, ասի դուրս կգան։ Ո՞վ պետքա դուրս գա։ Թող դուրս գան։ Թող պետքա ստեղ դուրս գան, որտեղ պատասխան տա մարդկանց։ Ամբողջ օրը ասենց առաջերիկը հոլի նման ֆորում են, կես կոմ են, կոմ են քաշտալի։ Էս ի՞նչ բան ա։ Պահել է մեծացրել, որ տանի մի մանաստե ինչ որ մի բանի համար։ Ախի ձեր գործը։ Ես կամ մարդկանց պատասխան փողերը ձեր գործնա։ 34 տարի փահել է փոքր ամսական։ Պաշտպանության նախարարությունը, հոստիկանությունն է։ Հոստիկանությունն է պաշտպանության նախարարությունը։ Լե՞ ուր ենք ասել։ Ոչ մի բան, սաղորը խապելու։ Իրանց պետնա որ։ Ժողովուրդ ջան, սպասեք մեր ղեկավարությունը գա, միշտ թողել է կնանիքի, թող գա, ինքը ասի մտնեք, էլի ձեր ցավը տանեմ։ Պեչի բրթել է, սանել են անել։ Թող դուրս գա։ Մենք հասկանում ենք։ Թող իրանք դուրս գա, մենք չմտնենք։ Ախպեր ջան, հա հասկանում եք, մի օր, երկու օր, ինչքան։ Ամիսներին անցնում են, ինչքան։ 35 օրա տեղեկություն չունենք, ինչքան։ Ինչ իմանամ, այդ երեխեքի ինչ են եղել արդեն։ Վիրավոր է եղել, ինչ է եղել, ինչ վիճակի է եղել։ Ներս է, չէ ուզում մտնես, ասում եմ համբերի։ Իրանք է ցավը չունեն, դրա համար չեն համբերը։ Չունես, եթե չի ցավ։ Ունեք կորցրած մի։ Բայց մարդը ես, ես ունեմ, ինտեղ է, ինտեղ է չկա։ Հավոր մատա հիմա ներս է սապը։ Ես չեմ ասում մտնել, բայց թող այդ իր Thank you.